Սահմանադրական բարեփոխումները մշակած մասնագիտական հանձնաժողովի ղեկավար Գագիկ Հարությունյանը չի ընդունում առաջին և երկրորդ նախագահների քննադատությունը, թե նախագիծը ծայրահեղ վտանգավոր է և քանդում է պետության հիմքերը։ Ժողովուրդը իր գնահատականը կտա և փաստաթուղթը իմ մշակածը չի, մեր մշակածը չի։ Դա կոլեկտիվ աշխատանք է, որը հետո քաղաքական քննարկումների արդյունքում և քաղաքական տարբեր փոխզիջումների արդյունքում բավականին փոփոխությունների է ենթարկվել, այնպես որ չի կարելի դա անձնավորել, իսկ փաստաթուղթը որևէ մեկը եթե գնահատական է տալիս, պետք է ուսումնասիրի և փորձի նրա հոդվածների վերաբերյալ տեսակետներ արտահայտել, այդ դեպքում կլինեն նաև համարժեք պատասխաններ։ Սահմանադրական դատարանի նախագահ Գագիկ Հարությունյանը նաև չի ընդունում պնդումները, թե իր աշխատանքը մասնագիտական հանձնաժողովում շահերի բախում է ստեղծում, քանի որ կարող է ազդել դատարանի որոշման վրա, եթե ընդդիմադիրները որոշեն վիճարկել հանրաքվեի անցկացումը կամ դրա արդյունքները։ Մտավախություն չունի, որ չի կարող ունենալ, որովհետև մասնագիտական հանձնաժողովի իր աշխատանքը արել ավարտել է, ես ամեն օր եմ աշխատում սահմանադրության հետ, և սա Սահմանադրության տարբեր հոդվածների վերաբերյալ տասնյակ հոդվածներ ունեմ հրատարակած և գրքեր։ Դա մասնագիտական աշխատանք է, դրանք տարբեր բաներ են։ Նախագծում տեղ գտած վիճահարույց դրույթների շուրջ Գագիկ Հարությունյանն այսօր հրաժարվեց խոսել, նշելով, որ մասնագիտական հանձնաժողովը իրավաբանորեն այլևս գոյություն չունի։ Չպատասխանեց նաև հարցին, թե արդյոք հնարավոր է ազատ և արդար քվեարկություն անցկացնել ներկայիս ընտրական օրենսգրքով, որը փոխելու անհրաժեշտության մասին խոսել է նաև ինքը։ Այդ բոլոր հարցերը կուղեք արդեն քաղաքական ինստիտուտներին և նրանցից կհարցնեք, թե ինչպես է անցնելու։ Պետք է որ անցնի, այլ կերպ սահմանադրության բարեփոխումները անիմաստ կդառնան, եթե հանրաքվեն չանցնի օրենքի տարին ու բովանդակության համապատասխան, կլինի ամեն ինչ ավելորդ։ Սահմանադրական բարեփոխումները նախաձեռնած Սերժ Սարգսյանի հանրապետականում մինչդեռ վստահ են, հանրաքվեն կանցնի արդար և հասարակության ակտիվ մասնակցությամբ։ Իշխող կուսակցությունն առաջիկայում շտաբեր կբացի հանրապետության մարզերում և Երևանում։ Կլինի հանդիպումներ, դահլիճային հանդիպումներ, հանդիպումներ հանրության հետ, գյուղական համայնքներում։ Իշխող կուսակցությունում կարծում են, որ ավելի ճիշտ կլիներ, եթե բարեփոխումներին կողմ ուժերը, այդ թվում Բարգավաճ Հայաստանը և Դաշնակցությունը, ԱՅՈ-ի քարոզարշավին միասնական շտաբով հանդես գան հանրապետականի հետ։ Իմ անձնական տեսակետը և տրամաբանական է, եթե այս կողմնակիցները միասնական ճակատով գնան առաջ, որովհետև այնտեղ առանձին քաղաքական ուժերի քվեարկության, վստահություն հայտնելու, այո ասելու խնդիր չէ դրված, ընդհանրապես այստեղ խնդիրը ընդհանրական է և այդ խնդիրը սահմանադրությանը այո կամ ոչ ասել։ Նախագահ Սերժ Սարգսյանը հայտարարել է, որ փոփոխությունների ընդունումից հետո չի պատրաստվում զբաղեցնել ոչ նախագահի, ոչ էլ վարչապետի պաշտոնը, սակայն հանրապետականում առայժմ չեն շտապում բացառել, որ հենց նա կարող է առաջնորդել ԱՅՈ-ի քարոզարշավը։ Նախագահ Սերժ Սարգսյանը մինչև 2018 թվականը մեր երկրի Հայաստանի Հանրապետության նախագահն է ընտրված և հետևաբար իր բոլոր գործառույթներով։ Ազգային ժողովում սահմանադրության նախագծին հավանություն տված Դաշնակցությունը չի պատրաստվում հանրապետականի հետ միասնական շտաբ ձևավորել, իսկ ընդհանրապես ամիսներ առաջ սահմանադրական փոփոխությունները կոշտ քննադատող և իշխանափոխության պահանջ ներկայացնող Բարգավաճ Հայաստանը կուսակցության խոսնակի փոխանցմամբ դեմ չէ Սերժ Սարգսյանի հետ մասնակցել ԱՅՈ-ի քարոզարշավին։